Ժողովուրդ ջան, բարի լույս, բայց չիմացաք։ Նիկոլի նկատմամբ Արևմուտքի վերաբերմունքը այնքան անթաքույց է, այնքան բացահայտ է Եվրոպական Միությունը եւ ԱՄՆ-ն խառնվում Հայաստանի ներքին գործերի մեջ, գալիք ընտրությունների մեջ, որ անգամ նրանց պրոպագանդայի կարևորագույն հարթակները, ինչպիսին է օրինակ BBC-ն, վերջերս շատ բաց տեքստով անդրադարձել է եւ արձանագրել է այս իրողությունը։ Մասնավորապես միջազգային մի կազմակերպության International Crisis Group-ի շատ հայտնի փորձագետ Կուչերան BBC-ին տված իր հարցազրույցում բաց տեքստով խոսում է այն մասին, որ Արևմուտքը բացահայտ կերպով խառնվում է Հայաստանի ներքին գործերի մեջ, գալիք ընտրությունների մեջ, միակողմանի պաշտպանելով Նիկոլ Փաշինյանին։ Որպես ապացույց բերված է այն փաստը, որ Եվրոպական Միության կողմից հատկացված 15 միլիոն եվրոն իբր թե ապատեղեկատվության դեմ պայքարի համար ակնհայտ աջակցություն է Նիկոլ Փաշինյանին։ Ավելին, միջազգային փորձագետները BBC-ում ֆիքսում են, որ եթե ռուսներին մեղադրում են Հայաստանի ընտրություններին եւ ներքին քաղաքականությանը խառնվելու մեջ բացառապես անուղղակի որոշակի հիմքերի վրա, ապա Արևմուտքը, ԱՄՆ-ն եւ Եվրոպական Միությունը դա անում է բացահայտ հօգուտ Նիկոլ Փաշինյանի։ Այս ընտրությունները կեղծվում են դեռևս չսկսված։ Այս ընտրություններին արտաքին ուժերը խառնվում են արդեն հայ ժողովրդի ընտրության եւ հայ ժողովրդի իրավունքների մեջ, եւ դա անում են այնքան բացահայտ, ստավկ են այսպես ասած դնելով Նիկոլ Փաշինյանի վրա, ով ճոռոմաբանում է ինքնիշխանությունից, սակայն իրականում վերածվել է բացահայտ մարիոնետի, բացահայտ տիկնիկի, ում տերերը արդեն անգամ իրենց տեղեկատվական հարթակներում բաց խոսում են այդ մասին։ Այսքանը, ժողովուրդ։